Mr Lynch. So in your opinion um Baron Lynch, ձեր կարծիքով, ֆինանսական համակարգերն առաջնային, թե երկրորդային դեր են խաղում երկրի տնտեսության զարգացման գործում։ Որն է առաջնահերթ։ Իրական տնտեսությունը, թե ֆինանսները։ Արդյոք ֆինանսական կապիտալն է առաջ մղում տնտեսությունը։ Շատ լավ հարց է, բայց վստահ չեմ, որ այն հստակ պատասխան ունի։ Իրականում երկուսն էլ հավասարապես կարևոր են։ Մեկն առանց մյուսի չի կարող աշխատել։ Ֆինանսական ծառայություններն իքնան նպատակ չեն կարող գոյություն ունենալ։ Առանց իրական տնտեսության, առանց այն ընկերությունների, որոնք արտադրում են, ստեղծում, նոր առարություններ են մշակում, ֆինանսական ծառայությունները ոչինչ են թե բիզնեսի, թե սփարողների համար։ Սակայն իրական տնտեսությունն առանց կապիտալի հասանելիության եւ իրացվելիության նույնպես չի կարող գույություն ունենալ։ Սա եւս մեկ օրինակ է Ասիայի եւ Խաղաղօվկիանոսյան տարածաշրջանների երկրներից։ Երբ տնտեսությունը փակ էր, իսկ կապիտալը սահմանափակված առանց ազատ շարժի հնարավորության, երբ չկային բաց շուկաներ, պարտատոմսերի շուկաներ, տնտեսության աճը կանգնած էր։ Սակայն որքան ավելի հասանելի է կապիտալը, որքան այն ազատ է շարժվում եւ մեծ է իրացվելիությունը, այնքան ավելի լավ է իրական տնտեսության եւ տնտեսվարող սուբյեկտների համար։ Դուք ավելի քան 2 տարի է ինչ հանդիպանում եք Ամերիա բանկի խորհրդի անկախ անդամ։ Կարող եք ներկայացնել մեզ, թե ինչ փոփոխություններ ընտեղի ունեցել բանկի կորպորատիվ կառավարման համակարգում վերջին տարիներին։ Կարծում եմ Ամերիա բանկը ինչպես ցանկացած կազմակերպություն անցնում է իր ուղին։ Ամեն ինչ սկսվում է գաղափարից, գործարար ծրագրից, մի քանի բաշնետերերից, որոնք նպատակ են դնում իրականացնել այն։ Եվ այդ մարդկանց գործողությունները զարգացման տվյալ փուլում տարբերվում են հրապարակային ցուցակում առած ընկերության ղեկավարների գործողություններից։ Սակայն զարգացումն ունի իրեն բնորոշ փուլեր եւ կարծում եմ դա բանկի զարգացման առաջին փուլն էր։ Այնուհետեւ, երբ բանկի ղաջողությունն ակնհայտ դարձավ, ներգրավվեց այնպիսի ակնառու բաժնետերեր ինչպիսիք են վեզեբն ու ասիական զարգացման բանկը նրանք առաջնակար ներդերողներ են եւ նրանց գալուն զուգահեռ առաջացավ խորրդի արտաքին անդամներ ներգրավելու արտաքին կառավարման անհրաժեշտություն սակայն սա ել դեռiyev-ս վերջնական փուլը չէ եթե նախատեսում ես իրականացնել բաժնետոմսերի առաջնային հրապարակային տեղաբաշխում երբ բաժնետոմսերը ձեռք են բերվում տարբեր հաստատությունների կողմից կառավարման համակարգը պետք է համահունչ լինի դրան հետեւաբար դրաշնչություն է առաջանում online-ն անկախ անդամների թիվը, որոնք սեփական կարծիքն ունեն եւ հարցերին տարբեր կերպ են նայում։ Այս տեսանկյունից, այնինչ տեղի է ունենում ոչ այնքան փոփոխություն է, որքան զարգացում եւ ամենակարևորը բանկի ուղղվածությունն է դեպի կառավարման նշված համակարգը, լավագույն փորձի իրառումը, հսկողության պատշաճ համակարգը եւ կոմիտեների այնպիսի կառուցվածքի ապահովումը, որը թույլ է տալիս խորհրդի անդամերին չմիջնորդավորած կերպով ներկայացնել իրենց հարցերը։ Խորհրդի ուսումնասիր դել խնդիրները իրականացնել վերահսկողություն եւ որ ամենակարևորն է ռազմավարության մեջ ներդրման իրենց բաժինն ունենալ յուրաքանչյուրըստ սեփական բորցի Ինչ ակնկալիքներ ունեք այս փոփոխություններից Կարծում եմ ամենակարևոր նայնն է, որ կառավարման կառուցվածքն ապահովում է բանկիկայուն զարգացումը։ Մարտիք համաձայնել են ընդգրկվել խորտի կազմում, քանի որ նրանց գրավել է բանկը կամ teryx կառավարման կամ բիզնես վարելու vorakyal համակարգը։ Ուստի առաջին հերթին պետք է համոզվես, որ իրականում ոչ թե խանգարում ես, այլ ամենքեր աջակցում ես արդեն գոյություն ունեցող համակարգին, իսկ ամերիա բանկում այն իսկապես կայացած եւ ուժեղ է, աշխատում ես օգտակար լինել կոպորցով։ Խորտի անդամներն աշխա լիտարներ երկրներից են եւ հարուստ փորձ ունեն մասնավոր կապիտալի զարգացման հաստատությունների բաժնականերում ներդրումների իրականացման ներդրումային բանկային գործունեության եւ կապիտալի շուկաների volvimentoներում նրանք իրենց փորձով օգնում են բանկին կայանալ եւ իրականացնել առաջնային հրաապարակային տեղաբաշխում դա շատ մեծ նպատակ է որը խիստ կարևոր է թե ընկերության թե երկրի համար նման կարևոր պահին պետք է ներգրավել այնպիսի մարտկանց, որոնք արդեն անցել են այդ ճանապարը եւ ունեն պահանջվող փորձառությունը որเปս ամերիա բանկի խորհրդի անդամ եւ տվյալ Չեմ կարծում, որ այստեղ էական արտաքին միջավայրն է։ Անշուշտ, այն թե ինչպես է հաղթահարում փոթորիկը եւ առհասարակ դժվարությունները շատ կարեւոր է։ Ոստի, այո, արտաքին միջավայրը նույնպես շատ կարեւոր է, սակայն պետք է ընդունես, որ կարող ես փոխել այն։ Իմ կարծիքով, հաջողության սահմանումը չպետքի լինի նպատակների իրագործում, չնայած արտաքին միջավայրին եւ դրաժվարություններին։ Հաջողությունը գործոնները կառավարելու եւ վերահսկելու ունակությունն է, չնայած արտաքին միջավայրի փոփոխությունների։ Այսինքն, ժողության գրավական առաջին հերթին մարտիկ են Ես իսկապես խիստ տպավորված եմ մասնագետների ворակով։ Խորտի կազմում ընդգրկված են աշխարի բարձրակարգ մասնագետներ, եւ դա է ընկերության շարժիչ ուժը։ Հաջորդ կարևոր գործոնը հավակնոտությունն է, լավագույնը լինելու ձգտումը, իսկ դա ոչ միայն քրտնաջան աշխատանք է պահանջում, այլև յենթադրում է մշտապես կատարելագործվելու ձգտում։ Ահա թե ինչու է Ամեդիա բանկը զարգացել։ Ա Այն երկրի լավագույն բանկն է, ոչ թե պարզապես ամենամեծը։ Բանկը մշտապես կատարելագործվում է։ Ձգտում դեպի նորարարություն ջն և թվայնացում այն աշտապես զարգանում է իսկ դա անմիջապես առնդրադառնում է ֆինանսական ծուսանիշների վրա բանկնաճում է աճում է շուկայում բանկի մասնաբաժինը բանկի շահութաբերությունը կապիտալի եկամտաբերությունը իսկ դա այն է ինչ պետք է ներդրողներին նրանք փնտրում են կապիտալի բարձր եկամտաբերություն ունեցող բիզնեսներ որոնք կայուն կերպով աճում են եւ խելամտորեն կառավարվում Արդեն մի քանի տարի է, ինչ Ամերիա բանկը պատրաստվում է բաժնետոմսերի առաջնային հրապարակային տեղաբաշխում իրականացնել։ Դուք խոսեցիք բանկի աճի, զարգացման եւ այն փոփոխությունների մասին, որոնց ակնատես եք եղել։ Ձեր կարծիքով, որոնք են այդ փոփոխությունների հիմնական տարերը, որոնք կարող են նպաստել այս նպատակի իրականացմանը։ Առաջին հերթին կարծում եմ մենք չենք կարող առանձնացնել բանկը երկրից, որտպես ամենամեծ բանկ Ամերիա բանկը պատասխանատվություն է կրում երկրի զարգացման համար, և ես հույս ունենք, որ այն կարող է առաջինն ապահովել միջազգային ներդրողների հասանելիությունը Հայաստանի կապիտալի շուկաներին։ Բանկն ունի պատասխանատվություն և կարող է նպաստավոր դիջկերում հայտնվել, եթե ներկայացնի երկրի տնտեսության զարգացման պատմությունը, որն իսկապես տպավորիչ է։ Եկեք նայենք վերջին մի քանի տարվա աճի դինամիկային։ Հայաստանը կարողացավ հաղթահարել 2020 թվականը, որը մղձավանջ էր բոլորի համար։ Մոտ 5-ից 7% կանխատեսվող աճն ինքնին բավականին բարձր ցուցանիշ է, որը դժվար է ապահովել։ Իսկ եթե դա կարողանում ես ապահովել հետևողականորեն տարեցտարի, դա արդեն դրական միջավայր է ստեղծում՝ աշխատել կառավարության հետ, ներկայացնել երկրի պատմությունը հերանկարները, սկսել երկիրը ներկայացնելուց, այնուհետև ներկայացնել բանկն այդ պատմության մեջ որտեղ բանկը դիտարկվում է երկրին համարժեք։ Ներդրողի համար սա տնտեսական աճի մասնակիցը լինելու լավագույն տարբերակն է, քանի որ դու ենթարկվում ես սպառողների ազդեցությանը, տնտեսության տարբեր ոլորտներում գործող բիզնեսների ազդեցությանը։ Այստեղ կարևոր է նաև տնտեսական վերահսկողությունը, որն իրականացնում է կենտրոնական բանկը և որը Հայաստանի դեպքում իրապես բավականին ուժեղ է։ Այսինքն սկսում ես մակրոտնտեսական միջավայրից, խորանում, հասնելով գործառնական արդյունավետությանը վարմանը եւ բաժնետերերին, որոնք ակնհայտորեն հաստատում են այդ, այդ ամենը։ Կարծում եմ այս ամենը բանկն ավելի գրավիչ է դարձնում ներդրողների համար։ Անշուշտ պետք է նաեւ ապահովել բավարար մասշտաբներ։ Իրացվելյություն, լինել չեմ ուզում ասել գերիշխող, բայց առաջատար ընկերություն բանկային համակարգում եւ առհասարակ երկրում։ Շնորհակալություն։ Ես եմ Շնորակալ